Սա տրամաբանական շարունակությունն էր այն քաղաքականության, որ հռչակվեց ՄԱԿ-ի ամբիոնից։ 6 տարի անց, մոտ 6 տարի, հոկտեմբերին 6 տարին կլրանա, մեր փառապանծ իշխանությունները հետ կանչեցին ազգային ժողովից արձանագրությունները։ Հայ ազգի ամենախայտառակ փաստաթղթերից մեկը, ամենախայտառակ։ Սա արձանագրումն էր այն փաստի, որ Հայաստանը փորձեց ուրեմն իր կողմից կատարել բոլոր անհրաժեշտ այն քայլերը, որ կարող են տանել հարաբերությունների նորմալացման, եւ ինչպես միջազգային հանրությունն էր, կհիշեք, Հիլարի Քլինտոնի շուրթերով ասվեց, որ գնդակը այլևս Թուրքիայի կիսադաշտում է, այդպես էլ պատասխան չեղավ եւ ՄԱԿ-ում երբ արդեն հայտարարվեց, որ գրողի ծոցը ձեր արձանագրությունները, պարզ էր, որ հետկանչման գործընթացը սկսվելու է։ Թուրքիան շարունակում է թշնամական գործողությունները, շարունակում է բլոկադայի տակ պահել Հայաստանը։ Սա էլ հավանաբար հիմա առիթ էր։